Բաժանորդագրվեք մեր ալիքին եւ սեղմեք զանգակի վրա։ Եվ եթե ձեզ համար դժվար չէ, հավանեք նաեւ մեր տեսանյութը։ Ես ցանկանում եմ ողջունել ձեզ մեր YouTube-յան ալիքում։ Եվ ցանկանում եմ ձեզ ներկայացնել մեր նոր հաղորդաշարը, որը կոչվում է Քրիստոնեական խոհանոց, որտեղ մենք կքննարկենք մեր եկեղեցու ներքին եւ արտաքին խնդիրները, աշխարհում գոյություն ունեցող մյուս եկեղեցիների տեսակետները, քաղաքական եւ աշխարհագրական, կամ ինչպես սիրում են ասել, աշխարհակաղաքականության տեսակետները։ Կփորձենք պատասխանել մեր դիտողների հարցերին։ Եվ իհարկե, մենք կփորձենք փնտրել եւ լուծում գտնել մեր հարցերի շուրջ Աստվածաշունչի Սուրբ Խոսքի միջոցով։ Հիսուս Քրիստոսի առաջին խոսքը սա է, ապաշխարեցեք, որովհետև երկնքի արքայությունը մոտեցել է։ Ինչպես ընտրել ճիշտ խոստովանահայր։ Ինչպես ենք ընտրում ճիշտ բժիշկ։ Բախտի բանա։ Չէ, բախտի բան չի։ Ապաշխարության, մեղքի, խոստովանության եւ այդ թեմայի շուրջ։ Դու այդ մարդուն չես փրկում, հակառակը, դու այդ մարդուն կործանման սկիզբն ես դնում։ Իսկ խոստովանահայրը կարող է գործ հարուցել ոստիկանությունում խոստովանվողի դեմ։ Հետո ինչ չես ատի։ Մակագա ասի, մարդ եմ սպանել։ Շատ լավ հարցեր, ես քիչ առաջ պիտի ասեի, մոռացա ասեմ, Արթուր ջան։ Մահը մեզ պիտի այցելի։ Եվ մահից հետո մենք չենք կարողանում ապաշխարել։ Մահից հետո հնարավորություն չենք ունենալու։ Փրկությունը միայն Հիսուս Քրիստոսով է։ Միայն Հիսուս Քրիստոսով, առանց Հիսուսի փրկություն չկա։ Ապաշխարության ճանապարհը անցնելիս մարդիկ պետք է նաև պահք պահեն և ծոմ պահեն։ Շատերը այսօր բուսակեր են, երբեք այդ բանները չեն ուտում, դա պահքի հետ կապ չունի։ Պահքը միայն ուտելիքը չէ։ Մեր հայրերից Եզնիկ Կողբացին շատ գեղեցիկ մի խոսք ունի, դեռևս 5-րդ դարում ասված, ասում է՝ մեր բերանները հոտեց պահք պահելուց, մեր շուրթերը ցաված սաղմոսելուց, բայց մի քանի րոպե չդադարեցինք իրար միս ուտելուց։ Մենք մեզ պահքի ընթացքում չենք հայոյում, կարծես թե տարվա մնացած օրերը կարող էր հայոյել, պահքի օրերին չի կարի հայոյել։ Դու ամբողջ տարվա ընթացքում չես կարող այլ, կամ դու մենք ասում են 50 օր չենք շնանում, նրանց հետո շնանում են։ Իբր Աստուն այսպես քեզ քո խաթր տես, մենք ինձ զողողության ենք գնում, էլի։ Սա հիմար մտածելակերպ է, որ կարծես թե միայն այդ մի քանի օրվա համար ես ուզում Աստուն հաճելի լինել։ Դու ամբողջ տարվա ընթացքում քո կյանքի ընթացքում պետք է Աստուն հաճելի կյանքով ապրես։ Մենք այս հաղորդումը նկարահանում ենք պահքին ընթարաջ եւ հավանաբար այս հաղորդումը դուրս կգա պահքի ընթացքում։ Ապաշխարության ճանապարհը անցնելիս մարդիկ պետք է նաև պահք պահեն և ծոմ պահեն։ Եկեղեցում պահքը տարվա հունվար 1-ից դեկտեմբեր 31 ընկած այս 365 օրերի կեսը, 180 օրը ահեցողության օրերը։ Կան օրապահքեր, որ չորեք շաբթին ուրբաթն են, կան շաբաթապահքեր եւ կան մեծ պահք, 40-օրյա պահք, Արթուր ջան։ Չորեք շաբթի ուրբաթ օրը մենք պահք ենք պահում, որովհետեւ ուրբաթ օրը Հուդան գնաց համաձայնության եկավ Հիսուսի դավաճանության մատնության օրն է, մատնության օրն է, որ Հիսուս մատնվեց։ Չորեք շաբթն էլ Ադամի մեղանչման օրն է։ Դրա համար այդ երկու օրը մենք պահք ենք պահում։
Ապաշխարության օրեն, շաբաթվա մեջ 2 օրը, պահքի օրեն, 4-ը շաբաթի օրը, ապաշխարության համար։ Կան շաբաթապահքեր, օրինակ պայծառակերպության տոնից 1 շաբաթ առաջ, խաչվերացի տոնից 1 շաբաթ առաջ, վերապոխման տոնից, սուրբ ծննդից առաջ 1 շաբաթ, դրանք շաբաթապահքեր են, որ 5 օր 2 շաբաթից ուրբաթ պահեցողություն ենք պահում եւ ապաշխարության աղոթքներով գնում ենք դեպի մաքրություն։ Եվ կա արդեն մեծ պահքը, 40-օրյա պահքը, որ Տիրոջ հարությունը դիմավորելն է, որ այս տարի պետք է սկսվի փետրվար 12-ից, մինչև Սուրբ հարություն մարտի 31։ Շատ կարևոր է պահեցողության, որտեղ պահեցողությամբ դու կարգու կանոն ես սովորում։ Նաև բժշկական իմաստով շատ լավ է, որտեղ օրգանիզմդ անդադար չի կարող ուտել, պետք է նաև բեռնաթափվի, հանգստանա։ Ես մենք 2 օր ուտում ենք, 2 շաբթ, 3 շաբթ, 4 շաբթի հանգստանում ենք, 5 շաբթ ուտում ենք, ուրբաթ հանգստանում ենք, հետո արդեն կիրակի է, որտեղ ծոմապահությամբ արդեն պատարագի պիտի գնանք, օրգանիզմդ մաքրվում է նաև ավելցուկներից, եւ թեև այդ հարցը հետո պիտի դար, հիմա ասեմ, երբ որ մարդը շատ ուտում է, ուտելիքի ամբողջ այդ էներգիան, որ մարդու մեջ գալիս է, օրգանիզմից պահանջվածից ավելին է սուտում, հայերեն ասում են, դա գնում է մարդու սեռական օրգանը, եւ մարդու մոտ արդեն ցանկությունները մեղ գործելու ցանկությունն է։ Երբ են մարդիկ կռիվանում, երբ որ շատ ուտում են, խմում են, սեղանի շուրջը սկսում են բամբասել, վիճել, իրար վրա բարձր խոսել, գորգորալ, վերջում էլ կարող է վեճի վերածվել, որովհետեւ կորցրեցին նաեւ իրենց հավասարակշռությունը եւ ինքնատիրապետումը։ Դրա համար պահեցողության մարդը զսպում է, տկարացնում իր մարմին իր ցանկությունները, որպեսզի աղոթքի ճանապարհով կարողանա հասնել այն խաղաղությանը, որ մենք Աստծոց կարող ենք ստանալ։ Այդ օրերին կարելի է պսակադրություն կամ մկրտություն կատարել։ Մկրտության համար արգելված օր չկա, բոլոր օրերը մարդը կարող է մկրտվել, բացի ավակ ուրբաթ օրը, Տիրոջ խաչելության եւ թաղման օրվանից, մնացած բոլոր օրերին մարդը կարող է մկրտվել։ Պահեցողության օրերին, պահքի օրերին եւ կիրակի օրերին չի կարելի երբեք պսակադրություն անել։ Այսինքն այդ օրը ապաշխարություն եւ սուք է խորհրդանշում։ 4-ը շաբաթ ուրբաթ, շաբաթապահքեր, մեծ պահքի ընթացքում չի կարելի պսակադրություն անել, եւ կիրակի օրը թե ուրախությանը, բայց Տիրոջ օրն է, Տիրոջ օրով, Տիրոջով պիտի ուրախանաս, ոչ թե պիտի գնաս կիրակի օրը խնջուկով ուրախություն անես։ Կիրակին հոգու ուրախության, հոգու հարսանիքի օրն է։ Քանի որ մենք այս հաղորդումը նկարահանում ենք պահքին ընթարաջ, եւ հավանաբար այս հաղորդումը դուրս կգա պահքի ընթացքում, շատ-շատ մարդիկ հարցրել են այս հարցը ինձի, եւ բոլորին է տանջում այդ հարցը, դրա համար ասեցի ձեզ հարցնեմ։ Մսամթերք, ծրչնեղ են, ձկնեղ են, ձուկ, կատնամթերք չուտելով, բավարար է, որ մարդը մտածի վերջ, այս պահքը պահեցի, մեղքերից թողություն եղավ։ Շատերը այսօր բուսակեր են, երբեք այդ բանները չեն ուտում, դա պահքի հետ կապ չունի։ Պահքը միայն ուտելիքը չէ։ Մեր հայրերից Եզնի Կողբացին շատ գեղեցիկ մի խոսք ունի, դեռևս 5-րդ դարում ասված, ասում են՝ մեր բերանները հոտեց պահք պահելուց, մեր շուրթերը ցաված սաղմոսելուց, բայց մի քանի րոպե չդադարեցինք իրար մի սուտելուց։ Ուրեմն կերակուրը դա պահքի միջոցներից մեկն է, եւ որպեսզի պահքը պահք համարվի եւ ապաշխարություն դիտվի, ուտելիքի հետ մեկտեղ մենք պետք է աստվածաշունչը ընթերցենք պարտադիր եւ աղոթք անենք եւ եկեղեցի գնալ, մասնակցել նաեւ պատարագներին, որտեղ խորհուրդը շատ գեղեցիկ է, չէ՞, հիմա այս կիրակի բուն բարեկենդանն է, հիշեցնում է մարդու երջանիկ կյանքի, թե մարդ դրախտում ինչքան երջանիկ էր ապրում։ Երկրորդ կիրակին արտաքսման կիրակին է, թե ինչպես մեղքի պատճառով մարդը զրկվեց իր երջանկությունից, անմահությունից եւ դուրս տրվեց։ Երրորդ կիրակին անառակի կիրակին է, անառակ որդու առակի խորհրդով, թե մարդը Աստծուց հեռու, իր հորենական տնից հեռու, ինչպես է մեղքի մեջ թաթախվում, ինչպես է կորչում առանց Աստծո։ Չորրորդ կիրակին տնտեսի կիրակին է, անիրավ տնտեսի, որ մարդ Տիրոջ ունեցվածքը վատնում էր, այնպես էլ առանց Աստծո մարդը իր կյանքն է վատնում, եւ մի օր Աստված ասում է՝ «Բեր քո հաշվետվությունը տուր»։ Հետո գալիս է դատավորի կիրակին, 5-րդ կիրակին, անիրավ դատավոր, ասում է՝ Աստծուց չէր վախենում, մարդկանցից չէր ամաչում, մեղքը մարդուն լկտի է դարձնում, ինքը դադարում է Աստծուց վախենալ, մարդկանցից ամաչել։
Եվ գալիս արդեն գալստյան կիրակին, 6-րդը, որ տիրոջ առաջին եւ երկրորդ գալուստն է խորհրդանշում, այսինքն պետք է Տերը գա, դատի մարդկանց։ Առաջին անգամ Հիսուս իբրև բժիշկ եկավ այս աշխարհ, մարդկանց բժշկելու, նրանց ցավերը, հիվանդությունները մեղքերը մաքրելու, բայց երկրորդ անգամ Հիսուս պիտի գա մարդուն դատելու, այլևս հնարավորություն չեն ունենալու արդարանալու։ Հետո արդեն գալիս է ծաղկազարդը, տիրոջ հրաշափառ հարկ մուտքը Երուսաղեմ, եւ սկսվում է ավագ շաբաթը, տիրոջ երկարավոր կյանքի վերջին շաբաթ ամենադժվարը, որ արդեն մարդիկ, ովքեր Հիսուսին փառաբանությամբ դիմավորեցին իբրև թագավոր, հետո արդեն այդ նույն մարդիկ պահանջեցին, որ Հիսուս խաչվի, եւ արդեն վերջը Սուրբ Հարություն, հաղթանակ մահվան հանդե։ Պես ինչքան գեղեցիկ էր, չէ՞, երջանի կյանքից մինչև դատաստան։ Ուրեմն սա պահեցողությունը սա է, եւ ուտելիքը դա կդիտվի դիետա, եթե միայն այդպես պահես, ոմանք նիհարելու համար են պահում, կամ շատ հաճախ ինձ էլ հարցնում են, մենք մեծ պահքի ընթացքում չենք հայոյում, կարծես թե տարվա մնացած օրերը կարելի է հայոյել, պահքի օրերին չի կարելի հայոյել, ու ամբողջ տարվա ընթացքում չես կարող այլ, կամ դե մենք ասում ենք 50 օր չենք շնանում, նրանց հետո շնանում են, իբր Աստուն այսպես քեզ քո խաթր տես, մենք ինձ զողողության ենք գնում, էլի սա հիմար մտածելակերպ է, որ կարծես թե միայն այդ մի քանի օրվա համար ես ուզում Աստուն հաճելի լինել, դու ամբողջ տարվա ընթացքում քո կյանքի ընթացքում պետք է Աստուն հաճելի կյանքով ապրես, եւ եթե աղոթքը սուր գրքին ֆերցանությունը չկա, դա արդեն դիետա է, պահքի հետ որևէ կապ չունի, կամ եթե նաեւ պահքի մեջ մտնում է նաեւ Արթուր ջան քիչ ուտելն էլ կարող է, օրինակ մարդիկ կամ պահք են պահում, բայց սնկով այնպեսի լավ ճաշեր են ուտում, որ լավ էր 1 կիլոգրամ միս ուտեն, կան այդ ճաշն ուտեին։ Այստեղ խնդիրը հագենալը չէ, դու պիտի մի սոված մնաս, ոչ թե հագենաս, եւ այդ ինչ որ դու չես ուտում, դրա կարող ես այդ ամրով նաեւ բարեգործություն անել, ողորմությունն էլ է ընկած պահեցողության մեջ, որ հասնես այն մարդկանց, ովքեր կարիք ունեն։ Օրինակ հարցից շեղվեմ, մատաղը մենք ինչի համար ենք միսը, չէ՞, եփում բաժանում մարդկանց։ Միսը բոլոր ժամանակներում թանկ հաճույք է եղել։ Դրա համար, որպեսզի աղքատները սնվեն, այդ ողորմությունն են կարել, մեր քրտինքով մաքուր աշխատանքի գումարով մենք գնել ենք միս, եփել ենք, բաժանել ենք կարիքավոր մարդկանց, որպեսի աղքատը կերակրվի։ Խաշը հիմա է շատ լավ ուտես, առաջ դա մեն աղքատների ուտելիքն էր, հարուստները իրենց կենթաները պարարտ մորթում են, ոտքերը այդ ոսկորները շպրտում են աղքատների դիմաց, աղքատներն էին ուտում։ Ողորմություն, պահեցողություն, այսինքն ժուշկալություն, աղոտք, սուր գրքին թերցնել, սա կլինի պահքը կատարյալ ձևով պահել։ Մատաղը, Արթուր ջան, զոհաբերություն չի, այս հարցին անդրադառնանք, դա Հիսուսի պատգամն է, որ մենք կատարում ենք։ Հիսուս ասում է, երբ որ հաց այսինքն ճաշ կպատրաստես, ընթրիկ կանես կամ հյուրասիրություն կանես, չկանչես քո հարուստ հարևաններին, ծանոթներին, բարեկամներին, որ փոխարենը իրենք էլ քեզ կանչեն, այլ ասում է, կանչես աղքատներին, կաղերին, խուլերին, անդամալուսներին, ովքեր քեզ ոչինչ չունեն տալու, և փոխարենը քո վարձը կստանաս Աստծուց։ Եվ մատաղը բառը նշանակում է աղ մատուցել, այսինքն ուրիշի կյանքը համեմել, ուրիշի կյանքը համով հոտով դարձնել։ Սա է մատաղի խորհուրդը։ Դու կարող ես 1 կիլոգրամ խնձոր մեկին նվիրել, եթե մեկը կոշիկ չունի, կոշիկ առնել, դա էլ մատաղ է։ Քո գրպանից, քո արդար վաստակից դու աղքատին բաժին ես անում։ Բայց քանի որ նորից ասեմ, միսը միշտ թանկ հաճույք եղել, մարդը կարող են ամիսներով, տարիներով միշտ չուտել, դրա համար մենք միսը եփել ենք, բաժանել ենք կարիքավորին։ Նայում եմ, որ մարդիկ բարեկամներով հավաքում են մի 50 հոգով, մի գառ են մորթում, ուտում են, դա էլ մատաղ չի, դա կերուխում է, դա Աստծո հետ կապ չունի, դու պետք է ամբողջը բաժանես կարիքավոր մարդկանց, դա զոհաբերություն չի, դա մեղքերի թողություն չի, եւ դրանով մարդը երբեք չի իր մեղքերից մաքրվում ու արդարան, դա բարիք գործել է, ողորմություն անել է հանուն Քրիստոսի, Քրիստոսի անվան համար։ Ինչ լավ է, որ հիմա այս խոսքը բացվեց, դուք բացատրեցիք, որպեսի մարդիկ հասկանան, որ դա լրիվ ուրիշ իմաստ ունի։ Այո, այո, դա Աստծո փառքի համար արվելիք բարի գործ է։ Շատ մարդիկ ասում են, նաև մատաղանողները, ասում են, չարիքից փրկվա, ասենք ավտովթար եղավ, չմեռա, սպասի մի հատ մատաղանեմ, Աստծուն շնորհակալություն հայտնեմ, բայց այդ մատաղը դառնում է
Գերուխում։ Դա ոչ թե հիվանդությունից փրկվելուց հետո պիտի անես, դա քո ամբողջ տարու կյանքի ընթացքում պետք է միշտ հիշես աղքատներին։ Հայրերիս մեկը ասում է, երբ որ դու տաք ուտելիք ունես, միշտ աղքատի բաժինը հանիր, որպեսզի Հիսուսը քո սեղանին քո հյուրը լինի։ Շատ լավ խոսքեր էր։ Մի քիչ շեղվեցինք թեմայից, բայց շատ լավ էր, դա շատ իրոք այս հարցը միշտ մարդկանց ես ասում եմ, բացատրում եմ, բայց մարդիկ կան, որ իրանց դեմը սենց ոնց որ ասած փակ ապակի ա, դրանց չեն ուզում հասկանան, չեն ուզում լսեն։ Թող կարդան Ղուկասի ավետարանը, որտեղ Հիսուս այդ պատգամը տալիս է մեզ։ Դե Մատի փաթաթանա, չէ՞ դարը։ Ժողովրդական խոսքը ասում է, Մատի փաթաթանա դարը։ Տրնդեզ են անում, վարդավար են անում ու մատաղ են անում, ուրեմն իրանք մեղավոր են։ Այ եկեղեցին տրնդեզ անունով տոն չունի, մեր տոնը տյառն ընդառաջն է, տիրոջն ընդառաջ գնալու։ Վարդավար անունով էլ տոն չունի հայ եկեղեցին, ոչվում է պայծառակերպության կամ այլակերպության տոն։ Սա է հայ եկեղեցին, թե ժողովուրդը ինչ անուններ է դրել, դա եկեղեցի հետ կապ չունի։ Պահքի վերաբերյալ վերջին հարցը ստամ, այս հարցի շուրջ կարելի ասել, որ շատ քննարկումներ ա գնում, շատ տեր հայրեր, քահանաներ ասում են, որ կարելի ա, շատերն էլ ասում են, որ չի կարելի, կարող են արդյոք ամուսինները հարաբերություն ունենալ պահքի ընթացքում։ Հարաբերություն ունենալը մեղք չի։ Պողոս Առաքյալը իր նամակի մեջ ասում է, իրար մի զրկեք, չի կարելի։ Բայց երբ որ դու փոխադարձ համաձայնությամբ, օրինակ մեր հավատքի հայրը Գրիգոր Լուսավորիչը իր կնոջ Մարիամի հետ փոխադարձ համաձայնության եկան, Մարիամը կուսանոց գնաց, Գրիգոր Լուսավորիչը վանք գնաց փոխադարձ համաձայնությամբ։ Հարաբերություն ունենալը ժուշկալության համար ա դրված, որովհետև մենք ապաշխարության մեջ ենք, պետք է ժուշկալություն, եթե դու պահք ես սպահում, բնականաբար ցանկություններ չի լինում մեջդ հարաբերություն ունենալ, բայց եթե պահք չես սպահում, կարող է։ Եվ ընդհանրապես մեն պահքի հանդասկում չէ, մարդը պետք է ժուշկալ կյանքով ապրի, այսինքն սերը տղամարդու կնոջ սեռական հարաբերության չպիտի վերածվի։ Եվ Պողոս Առաքյալն է նաև ասում, եթե պետք է կրքերով այրվես, լավ է հարաբերվես, եթե մեջդ կիրքը առաջանա, ցանկություն առաջանա, դու բորբոքվես այդ ցանկությամբ, բայց քանի որ ասել եմ պահքը չպտի հարաբերվես, դու կարող ես շնության մեջ ընկնել, մտքով կարող ես, հոգով կարող ես շնանալ, դու կնոջը քո կինն է, թե, բայց պատկերացնես այդ հարաբերությունը, դու այդ մեղքի մեջ հայտնվես։ Չի կարելի հաղորդություն ստանալուց առաջ հարաբերություն, օրինակ քահանան արդեն 2 օր առաջ ինքը պետք է զերծ մնա որոշակի հարաբերություններից։ Ես ինքս իմ անձնական օրինակը վերում, ես 2 օր առաջ արդեն առանձին սենյակում եմ քնում, պատրաստվում եմ, որտեղ ես պատարակ պիտի մատուցեմ։ Հավատացյալի համար արդեն շաբաթ օրը երբեք այդ հարը, շաբաթ լույս կիրակի հարաբերություն չպիտի ունենա, որտեղ առավոտյան պիտի գա սուր պատարակ հաղորդություն ստանալ, նաև քո մարմինը պիտի պատրաստես հաղորդություն ընդունելու համար։ Իսկ կիրակի կիրակի երեկոյան կիրակի օրն էլ չի կարելի, որտեղ հաղորդություն է ստացել Տերը քո մեջ է, չի կարելի։ Դրանից 1 օր առաջ է, այդ օրը չի կարել։ Նրանցած օրը ամուսիններ իրենք պիտի որոշեն։ Եթե կդիմանան 10 օր, 15 օր, 20 օր, թող անեն փոխադարձ համաձայնությամբ, բայց բռնությամբ չէ, չի կարել։ Դա շատ լավ էր, որ ասեցիք, որովհետև իրոք մարդիկ անընդհատ հարցեր են տալի, ես ճիշտն ասած չգիտեմ ինչպես պատասխանեմ, որովհետև ես այդքան չէի խորաց այդքան հարցերին բանալը, դրա համար ասեցի գրեմ ես հարցերը անպայման, որպեսի տեշավարշին հարցնեմ, որպեսի մարդիկ էլ տեսնեն ինչ ա կատարվում, ոնց պետք ա լինի, որտեղ օրինակ մարդիկ կան, չգիտեմ, որ չի կարելի պատարակից առաջ կամ պատարակից հետո էլ։ Այո, ես վերջերս խոստանության ժամանակ դեպ եղավ, որ խոսեցի մարդը, թեև տարիներով եկեղեցում էր, զարմացավ, չէր իմանում, որ այդպես պիտի լինի։ Այո, պիտի նաև մարմինդ պատրաստես տիրոջը ընդունելու համար։ Ես էլ չեմ իմացե, դուրս ա գալի, որ շատերը չգիտեն։ Ինչ ա մեղքը, ինչ ա պարունակում մեղքը, ինչպես մարդիկ իմանան իրանք մեղք են գործել, թե ոչ։
Մեղքը թշնամություն է Աստծո հանդեպ։ Սա է մեղքը։ Թշնամություն Աստծո հանդեպ։ Ինչով բնութագրվեց մեղքը։ Մարդը մեղքը չգիտեր ինչ բան, Արթուր ջան, որովհետև մարդուն Աստված անմեղ էր ստեղծել, մաքրամաքուր ու հավիտենական։ Հայրերը ասում են, Հովհան Ոսկեբերան հայրապետն ասում է, պատղի ճաշակումով Ադամն ու Եվան եւ մեղքի դառնությունը մահը ճաշակեցին։ Արգելված պտուղը միշտ մարդու համար ցանկալի է։ Միշտ մարդը ձգտում է նրան, ինչ որ արգելված է իր համար։ Եվ այն ինչը, որ դեմ է Աստծուն, դեմ է քո հոգու փրկությանը, սա է մեղք։ Դա կլինի հայույությունը, կլինի շնությունը, օրինակ Պողոս Առաքյալը նամակի մեջ ասում է, վերջին ժամանակներում մարդիկ կլինեն դրամասեր, ագահ, նախանձ, ամբարտավան, ծույլ, հպարտ, ավելի շատ Աստված պաշտության կերպարանք կունենան, բայց դրա զորություն իրենց մեջ չեն ունենա եւ հավատքի մեջ էլ անպետք կլինեն։ Որը մեղքերը շատ-շատ են, տարատեսակ են մեղքերը։ Դու կարող ես իմանալ, որ դու քո արածը մեղք է, բայց այն ինչը, որ դու անում ես ու դա թշնամություն է Աստծո հանդեպ, մարդու հանդեպ, ուրեմն դա մեղք է։ Հիմա սուտ խոսելն էլ մեղք է, չկա անմեղ սուտ, կեղծավորությունն էլ մեղք է, մարդուն դատելն էլ մեղք է, բամբասելն էլ մեղք է։ Այնպես որ ընդհանրական խոստովանության ժամանակ մենք մեղքերը թվարկում ենք, չէ՞, հոգու մեղքերը, մարմնի մեղքերը, լեզվի մեղքերը, ձեռքերի մեղքերը, այսինքն դու տեսնում ես մարդը, օրինակ լեզվով մարդը ամենաշատ մեղքն է գործում, 19 մեղք մարդը լեզվով գործում է։ Ուրեմն այդ մեղքը թշնամություն է Աստծո հանդեպ, սա է մեղքի բնութագրումը, եւ մեղքը բաժանում է մարդուն Աստծուց։ Այն կամուրջը, օրինակ գցում ենք անդունդը կամ գետը անցնելու համար, այդ կամուրջն է քանդում մեղքը, որ չի կարողանում մարդը Աստծո մոտ գնալ, ասում է թույլ տալ իր կյանքի մեջ, եւ մեղքի հետևանքով մարդը կորցնում է նաեւ իր սրբությունը, իր նմանությունը Աստծո հետ։ Մեղքի միջոցով մարդը կորցնում է մաքուր տեսնելու իր կոչումը, գեղեցիկը։ Ինչ է ասում Հիսուս, աչքերը մարմնի ճրագն են։ Այսինքն դու աչքերով ես տեսնում եւ քո տեսածից է կախված քո մարմինը լուսավոր կլինի, քո էությունը լուսավոր կլինի, թե կրակի մեջ կվառվի։ Ասում է մարմնի ճրագն է, տես ինչքան գեղեցիկ է Տերը բնութագրում։ Նույնը ձեռքերը տված է բարի գործելու համար, բայց մենք ձեռքերով ագահություն ենք անում, գողանում ենք, հարվածում ենք, սպանում ենք եւ գարշելի, զազրելի մեղքեր ենք գործում։ Տես ինչի համար է տված ձեռքը, ձեռքը տված է մարդուն բարի գործելու համար, առաջինի կյանքի օրինակը լինելու եւ այդ ձեռքերով աղոթելու, խնդրելու մարդու հոգու փրկության, այս մարդը իր ձեռքերը օգտագործում է մեղքի համար։ Մկրտության ժամանակ ձեռքերին են, չէ՞, Սուրբ Յուղ քսում, ճակատին, նախ առաջինը ճակատին ենք դնում, որ սա Աստծո անջնջելի կնիքն է, անապական պարգևների կնիքն է։ Երկրորդը աչքերին ենք դնում կնիքը, որ միշտ լուսավոր կյանք ունենաս եւ մեղքի պատճառով հոգուդ մահը չտեսնես։ Երրորդ ականջներին ենք դնում, որպեսզի ամբողջ կյանքի ընթացքում կարողանաս Աստծո ձայնը լսել։ Հետո քիթն են դնում, կնիքը դնում են քթի վրա, ասելով, որ թող հավիտենական կյանքի անուշ բույրը երբեք քո կյանքից չբացակայի։ Հետո բերանին ամուր դուռ եւ շուրթերի վրա պահապան են դնում, որպեսզի բերանը անեցքի, նզովքի, բամբասանքի հայոց կյանքի համար չբացի, օրհնություն աղոթքը անպակաս բերանից։ Ձերքերը արդեն ասացի, բարի գործելու, առաքինի օրինակ լինելու եւ աղոթելու, սիրտը, որպեսզի Աստված միշտ մաքուր պահի նրա սիրտը, իկունքը, իբրև ամուր վահան, որ Հիսուսի խաչը, իբրև վահան, չարի արձակած մխացող նետերից պաշտպանի մարդուն, եւ վերջում ոտքերը, որպեսզի չվախենանք ու չսասանվենք, իբրև քրիստոնյաներ դեպի հավիտենական կյանք գնալու ճանապարհը։ Սա մկրտության մարդը ստանում է, այս բոլոր պարգևները, բայց մարդը նաև կարող է այդ պարգևները սպանել իր մեջ առանց Քրիստոսի ապրելու։ Ինչ գեղեցիկ ճանապարհ է, չէ՞։ Շատ գեղեցիկ է, շատ։ Ինչքան տեսեք, երեխան ծնվում է, մենք 8-րդ օրը մկրտում ենք իրեն, անունը դնում ենք, եւ 40-րդ օրը տիրն ընթառաջին, ինչպես որ Հիսուս Քրիստոսը 40-րդ օրը տաճար բերվեց, մայրը երեխայից գալիս է տաճար Աստուն ընծայվելու, Աստծո հովանու տակ ապրելու համար։
Եվ եթե դու այս ամենը քո կարգ ու կանոնով պահես, այդ ընթացքը ճիշտ պահես, սայթակումներ կլինեն, որովե մեկը չի կարող։ Օրինակ Պողոս Արաքյալը շատ գեղեցիկ իր նամակի մեջ ասում է, ես իմ նպատակին հասած չեմ համարում, չեմ հասել Քրիստոսի հասակին այդ կատարելության, բայց ասում է, հետևում թողած ամեն ինչ մոռացած, իմ սխաները, մեղքերը, նայում եմ իմ նպատակակետին եւ առաջ եմ գնում այդ աստվածային նպատակով Հիսուս Քրիստոսով հասնելու։ Եվ այն ասում է, ինչ որ ինձ համար օգուտ էր, ես Քրիստոսի համար վնաս համարեցի, եւ այդ ամենը աղբ համարեցի, մաքրեցի ինձ, որպեսզի կարողանամ Քրիստոսին թույլ տալ իմ մեջ բնակվել։ Աղբ համարեցի այն ինչ որ ինձ համար օգուտ էր, բայց Քրիստոսի համար վնաս էր։ Նորածին երեխան, երբ ծնվում է, նա ծնվում է մեղքի մեջ, ադամական մեղքով է ծնվում։ Բոլոր մարդիկ, որ ծնվում են աշխարհին, գալիս իրենց վրա կա ադամական մեղքի կնիքը, որ ժառանգաբար փոխանցում ես։ Ինչ է դա ադամական մեղքը։ Զրկված լինել անմահությունից եւ դրախտը փակե մարդու համար։ Դրա համար Հիսուս ասում է, եթե մեկը նորից չծնվի, նա չի կարող փրկվել ջրից եւ հոգուց։ Ջրի մեջ լվացումով մարդը մաքրվում է ադամական այդ մեղքի ժառանգական, եւ մերոնը անուշադ յուղով դրոշմը կնիքը դնելով հոգու ծնունն է ստանում եւ վերականգնում է այդ ամենը։ Եւ մկրտությամբ մարդը որթե գրվում է Աստծուն, Հայր Աստված որթե գրում է մարդուն, դառնում է իր հայրը եւ նայել իր զավակը, երկրորդը Հիսուսի հետ ստանում է ժառանգությունը, հավիտենական կյանքը, եւ երրորդ Սուրբ Հոգու տաճար է դառնում։ Երեխան ծնվում է, մկրտում ես, երեխան մաքրվում այդ ադամական մեղքից։ Մաքրվում է ադամական մեղքից, եւ ինքը նոր մարդ է դառնում, հոգեոր էակ է դառնում, բայց արդեն փրկությունը, որ ձրիաբար Աստված տվեց մեզ, կախված է ինչ որ կնքայինը խնդրում է երեխայի համար՝ հավատք, հույս, սեր։ Այդ երեքը երկնքի արքայության դռների բանալիներն են։ Եթե այս բանալիները դու չունեցար քո կյանքի մեջ, չես կարող մուտք գործել։ Դա նույնն է, որ դու գեղեցիկ տուն ունենաս, բայց բանալին կորցնես ու չկարողանաս մուտք գործել։ Հավատքը, հույսը, սերը, այդ երեք բանալիներն են, որ մեզ համար բացում են երկնքի արքայության դռները։ Հետևյալ հարցը. ոչ ամուսնական զույգերից ծնված երեխան, դա նաև էլի մեղքի պտուղ է, չէ՞։ Երեխան, ինչ էլ որ լինի, մեղք չի երեխան։ Նույնիսկ երբ որ այս բառը, այսպես ասեմ, մարդը բռնաբարությունից հետո, եթե հղիանա այդ ծավակը ծնվի, նա պետք է մկրտվի։ Երեխան մեղավոր չէ, նրանք են մեղավոր, ովքեր որ մկրտվելով երեխան մաքրվում այդ ամեն բաներից։ Այո, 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 այո։ Որտեղ օրինակ, ես օրինակը բերեմ ինձ վրա, իմ հայրս ու մայրս ամուսնացել են սովետական միության ժամանակ ԶԱԳՍ-ով, ես չգիտեմ հայրեն ոնց է կոչվում, բայց իրանք պսակադրված չեն եղել եկեղեցու կողմից։ Սովետական շրջանում, Արթուր ջան, մեծ մասը մեր ծնողների այդպես էլ եկեղեցով չեն ամուսնացել։ Դա եղել է հալածանքի տարիներ, դա այլ մի քիչ հարց է։ Շատերը մկրտված չեն եղել, բայց մեր ծնողներից մեծ մասը նաև մկրտված են եղել այդ տարիներին։ Իմ ծնողներս մկրտված են եղել, բայց սակադրություն չի եղել։ Հա, ընդունված չի եղել, կամ շատ տեղերում եկեղեցիները չի եղել։ Հիմա Դիլիջանում 37 թվականին եկեղեցին քանդել են, եւ ամեն ինչ ոչնչացրել են։ Մինչև անկախություն այստեղ եկեղեցի չի եղել, ինչ պիտի անեն այս մարդիկ։ Նրանք ովքեր որ փնտրել են, այդ օրինակ իմ ծնողներից վրա չեմ կարող բերեմ, որովհետև իրանք ապրել են եկեղեցու բակում Սուրբ Զորավոր, իմ հայրս այդտեղ ծնվել մեծացել։ Շատերը հիմա այնպես չի, որ այսօր ազատ անկախ Հայաստանի մեջ շատ շատեր էլի նորից առանց եկեղեցու ամուսնանում են։ Դա հավատքի հարց է, գործնական հավատքի։ Բայց այդ երեխան, երբ մկրտվում է, այդ երեխան այլևս մեղքի պտուղ չի դան։ Չէ, չէ, համարվում։ Չէ, երեխան ինքը դրա հետ կապ չունի։ Նոր դրա համար որ բռնաբարության օրինակը բերեցի, երեխան մկրտվում է եւ երեխան կարող է ապրել իր կյանքը։ Եվ Աստված ասում է, զավակներ իրենց ծնողների մեղքերի համար պատասխանատու չեն։ Այստեղ հավատքը գործնական ապրելու խնդիրն է դրված, Արթուր ջան։ Մարդիկ կան, որ հավատում են, որ Աստված կա, սա մեկ բան է, որ դու հավատում ես, նաև պիտի գնաս իր հետևից։ Եթե իր հետևից չես գնում,
Դևերն էլ են հավատում, որ Աստված կա, Սատանան էլ է հավատում, որ Աստված կա։ Այստեղ խնդիրը հետևելն է։ Շատերը ասում են, ես իմ մեջ իմ Աստված ունեմ, ես իմ մեջ հավատում եմ։ Դա ամենամեծ սուտն է, ամենամեծ կեղծիկն է, դու քո մեջ քո Աստվածը չես տալու։ Ամեն մեկ իր Աստվածը չունի, մեկ Աստված կա, մեկ փրկիչ կա, վերջ։ Ամեն բոլորիս փրկիչը մեկ Աստված է։ Ապրես, դա հորինվածը, նորից եմ ասում, այն դա է, որ դու հավատում ես մեն իր գոյությանը, բայց չես ուզում, որ ինքը քո կյանքի մեջ տեղ ունենա։ Քեզ խանգարում է իր ներկայությունը, օրինակ եթե դու հավատում ես, չպետք է խափես, չպետք է գողանաս, չպետք է ստես, չպետք է շնանաս, թմրանյութ չպետք է օգտագործես, իսկ Աստված խանգարում է, դրա համար ասում ենք, հավատում ենք, բայց մի խառնվի մեր կյանքի։ Եվ ամենապարզ օրինակը կան, չէ, ընկերներ ասում են, ախպեր ջան, դու քո կյանքով հա զբաղվի, մեր հետ դու գործ չունես։ Թեև ընկերը իրեն զգուշացնում է, որ քո արածը մեղքը մի արա, բայց ասում է, դու իմ կյանքի հետ գործ չունես։ Շատ ժամանակ, երբ զգուշացնում ես ինչ-որ մեկին, որ այդ արածը մեղք է եղել գնա ապաշխարի, կամ ասում ես, մի արա, էսի մեղք է, շատերը ասում են, բա դու եթե հավատացյալ ես խես, ինձ դատում։ Բայց չէ, որ դու չես դատում, դու զգուշացնում ես։ Դա դատելա թե դատելը ցավով ասա, դրանք տարբեր բաներ են։ Դատելը այն կլինի, որ դու իրան առանց իրա ներկայության խոսես։ Հիսուս օրինակ ասում է, երբ որ եղբայրդ մեղք է գործում, դա Հիսուսի խոսքն է, որ ոչ մեկ չի ասի, մա Հիսուսն էլ է դատում, ասում է, կանչիր իր հետ առանձին խոսիր։ Եթե քեզ չլսի, մեկ ուրիշ եղբոր կանչիր, արդ երկուսով խոսեք։ Եթե էլի չլսի, տարեք եկեղեցում խոսեք, եթե նորից չլսի, թողեք այդ մարդուն, հանեք դուրս ձեր կյանքից։ Դա Հիսուսի պատգամն է, եւ որևէ մեկը չի կարող ասել, սա դատել է։ Դատելը այլ բան է, մտա հոգվել անհանգստանալ, որ այս մարդը կարող է մեղքի պատճառով կորչել, դա լրիվ այլ բան է։ Դու ցավ ես ապրում, եթե մարդու սխալը տեսնում ես։ Դե արի բացատրի այդ մարդուն, որ հասկանա։ Աստված, երբ որ հարցրեց Ադամին, Ադամ ինչու կերար, Ադամ ասեց, որ ես կերա։ Ասեց, ես չէի, տվածդ կլիքներ։ Ես չէի, դու էիր, որ Եվային տվեցիր։ Եվա ասեց, դու ինչու կես, ասեց, ես չէի, օձն էր։ Քո ստեղծած օձը։ Մարդու բնույթն է այդպիսին, Արթուր ջան, միշտ իր մեղքը գցել մեկ ուրիշի վրա և փորձել արդարանալ։ Կարծես օրինակ անցյալ օր մի օրինակ վերեցի, երբ որ մեկին զանգում է խանութի տերը, ասում է, ձեր պարտքի օրը լրացել է բերեք, ասում է, այ ախպեր ջան, ասում է, մարդ կա 100,000-ը պարտք չես ուզում, ես 5,000 եմ պարտք բերում, ուզում ես։ Այսինքն դու ասել ես, չէ՞, որ ես ինչ օրը կբերեմ այդ գումարը կտամ։ Ուրեմն դու քո գումարի համար պատակապ չունի, 1,000-ը, 2,000-ը, թե 100 դրամ է, դու դրա համար պատասխանատու ես։ Դու ինչի պարտքի հետ ինչ գործ ունես։ Ապրես։ Այդպես շատերն էլ ասում են, դե բան այն է, հոգևորականներն են, հա, կարա հոգևորականներ կարող են մեղք գործել։ Եթե քո չափանիշը հոգևորականն է, բնականաբար այդպես պիտի լինի, բայց քո չափանիշը Հիսուս Քրիստոսն է, դու չես փորձում հոգևորականին նմանվել, դու փորձում ես Հիսուս Քրիստոսին նմանվել, դու չես գնում եկեղեցի հոգևորականի մոտ ներկա ստանալ, դու գնում ես Քրիստոսին տեսնել։ Եկեղեցին Քրիստոսի հետ ժամադրավայրն է։ Եթե դու գնաս մարդու համար, այո, շատ շուտ կհիասթափվես, կկորցնես հավատքը, որ մարդը ով էլ որ լինի, մի օր կարող է սայթակել եւ այնպես սայթակում ունել, որ շատերներ կործանման պատճառ դառնան։ Բայց դու Քրիստոսի համար, երբ որ դու գնում ես, մարդկան սայթակումները քեզ չեն կարող քո ուղուց շեղել։ Ճիշտ է, էլի, ասենք մարդիկ կան հոգեվոր հայրին կամ իրանց տեր հայրին ու մոտ գնում են պատարակի, սարկում են կուրկ, հետո էլ որ հանկարծ մի բան նենց չի լինում, իրար հետ չեն հասկանում իրար, դառնում է եկեղեցի չգնալու պատճառ։ Այո։ Իմ ասած այս դա է։ Երբ որ դու Քրիստոսի համար չես գնում, շատ շուտ կորցում ես թե հավատքը, թե եկեղեցին։ Եվ նաև հոգիդ ես հետագայում կորցնում։ Հետևյալ հարցը սա է. Միտքը, որը բերում է կամ կարող է բերել մեղքի գործողության, այդ միտքը մեղք է թե ոչ։ Ամենաշատը Սատանան մարդու միտքն է օգտագործում, Արթուր ջան։ Մարդը օրվա մեջ 6000 միտք է ունենում։
Բնականաբար 6000-ը շատը կարա մեղք լինի, սխալ լինի, ճիշտ է։ Հետո մեղքը, որ գործողություն է դառնում, նախ մտքի մեջ է ձևավորվում։ Ամենապարզ օրինակը, ես տեսա Արթուրի հեռախոսը կամ ժամացույցը, ուզեցի, եւ ինքը արդեն իզ միտք է տալիս, թե ինչ անեմ, որ այդ հեռախոսը կամ ժամացույցը իմը լինի։ Ամենապարզ օրինակը, երբ որ մարդ ուզում է ֆիլմ նկարել, ինչ են անում, նախ սցենարն են գրում, հետո դերասաններին են ընտրում, այսինքն մեղքն էլ մարդու մտքի մեջ հղանում է, նախ սցենարն ես գրում, հետո քո գործողության ձևերն ես գրում, տեղն ես որոշում, հարմար առիթն ես փնտրում, եւ մի օր այդ այսպես ֆիլմի ժապավենի պես մեղք անդադար քո շուրջը պտտվում է, եւ մի օր այդ ամենը դառնում է գործողություն։ Դրա համար 7 մահացու մեղքերից 7-րդը բղջախողությունն է, չար մտածումները, չար մտքեր ունենալը։ Կան մարդիկ, որ ամբողջ օրը չար մտքեր ունեն, ուրիշների մասին չար են մտածում, սա մահացու մեղք է։ Մահացու, մարդու հոգին մահվան է դատապարտում։ Եթե մտքին ինչ որ մարդու մտքին բան ա գալի, բայց ինքը այդ մտքին ասում ա չեմ անում։ Եթե դու պայքարում ես այդ մեղքի դեմ, բնականաբար ինքը չի կարողել մեղքին, դու պայքարում ես, որ ինքը չլինի։ Օրինակ Հիսուս ասում է, գրված է՝ մի շնացիր։ Ես ասում եմ, եթե դու կնոջը նայեցիր ու ցանկացար, արդեն իսկ շնացել ես։ Հիմա եթե դու քո մտքի մեջ ես շնացել, թե ֆիզիկապես դա նի՞ մեղք։ Հաջորդ հարցը դա է, բայց ասենք խոսքի սենց օրինակ բերեմ, օրինակները բերում եմ մենակ ին վրա, որ մարդիկ չնեղանան։ Ավտոմեքենայով կանգնած եմ կարմիր լույսի տակ, դեմովս աղջիկ անցնում, ասում եմ, ես ինչ գեղեցիկ աղջիկ ա, բայց ես ոչ մտքով, ոչ է ֆիզիկապես չեմ շնանում հետը, բայց մտքովս ասում եմ, որ լավն ա։ Գեղեցիկը գնահատելը եւ ցանկանալը տարբեր բաներ են։ Եթե դու չես ցանկացել, բնականաբար մեղք չկա դեռ։ Եթե դու ցանկացար, մտքիդ մեջ իրան պատկերացեցիր, դա է մեղքը։ Հա, այսինքն եթե ես չեմ ցանկացել, այնքան որ նայել եմ ու ասել եմ սիրուն էր, էլի լավն էր։ Բնականաբար։ Դա մեղք չի։ Հիմա դու կարող ես մեկ ուրիշի մեքենան տենալ ու ցանկանալ։ Թող մեկ կինը չլինի, մեքենան ցանկանալ։ Հա, չէ, մեքենան չէ։ Բանը, նախանձ մարդը, չի ասում իմ դարդուցավը քիչ էր, հարևանս էլ մեքենա գնեց։ Այն օրը դուք մի գեղեցիկ պատմություն պատմեցիք ձեր YouTube-յան ալիքում։ Արգելված պտուղի մասին, պանդուխտի եւ ձուկ բռնելու մասին էր, նաեւ օգոստոս Երանելի տանձի պատմություններ։ Հիմա իրոք արգելված պտուղը դա տենց ուժ ունի, որ կարող է մարդուն ձգել, թե ուղղակի դա ինքնախապեյություն է, մարդիկ են իրանք իրանց խապում ու գնում են դեպի արգելված պտուղը։ Մարդը իր բնույթով հետարքրասեր է, Արթուր ջան։ Օրինակը լավը չի, բայց բերեմ։ Երբ որ ծովափում մարդիկ լողում են, բոլորը մերկ են, չես էլ նայում, որտեվ անընդհատ աչքդ վարժում է նույն բան, բայց այդ նույն աղջիկը կամ տղամարդը, երբ որ շորը հագնում է, դու ասում ես հետարքությամբ նայել։ Այսի չէի մտածը։ Չէ։ Դու սկսում ես նայել այդ մարդուն։ Երբ որ մերկ էր, հետարքիր չէր քեզ համար, երբ որ հագնվեց, հետարքիր դարձավ։ Հիմա նույնն էլ այն ինչը, որ անհասանելի է մարդու համար, դա մարդը ձգտում է հասնել դրա։ Այն ինչը, որ արգելված է, որ օրինակ երեխային ասում ես, այս բանը չուտես, ինքը շատ է ուզում այդ բանը ուտել։ Օրինակ, չիպսը։ Երեխան չէ, ինքը անհատ դա է ձգտում, ասում են, այս մի բանը խմի, քո ուզում է։ Բայց երբ որ իրեն ազատ ես թողում, մեկ երկու էլ չի անում։ Բայց երբ որ արգելում ես այդ արգելքը, դա նկատել եմ իմ երեխաների վրա, որ ասում են, պապ, չիպս ենք ուզում, ասում եմ, գնացեք դարակից վեկալեք, կերեք, չեն էլ հանում, ալարում են գնան վեկալեն, էլ չեն ուտում։ Բայց որ ասեմ, չէ։ Չէ, կեթան կասեն լավ էլի, պապ, լավ էլի, ամեն ինչ արել ենք, էս են սկսում են համոզելը։ Այ դա է։ Դե Օգոստինոս Երանելին այդ իր խոստովանություններ գրքի մեջ է այդ հատվածը, ասում է, ես մեր տան ավելի լավ տանձեր կար, մենք տանձի կարիք չունենք, բայց որ արգելված էր ուրիշին, էր դա մղեց ինձ, որ ես գնամ քաղեմ ուտեմ, թե մի տեսակ համել չուներ ես իմիջ, բայց քանի որ արգելված էր, դա էր ինձ մղում։ Հիմա Ադամն ու Եվան այդ ծառը, որ դրված էր դրախտում, իրենք ամեն օր այդ ծառը տեսնում էին, բայց երբեք իրենց մտքով չէր անցնում։ Նույնիսկ կարողա օրերով այդ ծառի տակ պարկել էին, գիրք էին կարդացել կամ զրուցել էին, օրինակ։
Բայց ասում եմ, երբ որ Սատանան ասաց, չեք մեռնի, հակառակը անմահ կդառնաք, ասում եմ, Եվան նայեց եւ աչքին շատ հաճելի ակնահաճո թված պտուղը։ Մեր տեսակի գրավեց իրան այդ պտուղը, ասաց, մի հատ փորձեմ։ Կամ նույնը ծխելը, չէ՞, առաջին անգամ, երբ որ մարդը ծխում է, այդ ուզում է իմանալ ինչ է դա։ Այսինքն ուզում է հասկանա, դա նրանց է, որ մարդը իր ունեցածից չի գոհանում։ Օրինակ, երբ որ մեկը կին ունի, թե ինքը իր կնոջը շատ սիրում է, ինքը ինչի՞ պիտի գնա շնանա, կամ կինը հակառակը ինչի՞ պիտի գնա իր ամուսնուն դավաճան։ Փողոս առաքյալն ասում է, երբ հեսաց են ամակի մեջ, իր կնոջը սիրողը ինքն իրեն է սիրում, ով ասում իր կնոջը չի սիրում, ուրեմն ինքն իրեն էլ չի սիրում։ Եթե դու սիրում ես, դու ինչպես ես ուզում գնա այդ սիրածը տեյակին փոխել մեկ ուրիշի հետ։ Ես մի բան եմ հասկացել, որ դավաճանությունը ոչ թե միայն մարմնապես, նաև հոգեպես, դա մեծ մասամբ լինում է ոչ հավատացյալ մարդկանց մոտ։ Հավատացյալները վախ ունեն, թե ինչ իրանք չեն անում դա։ Արթուր ջան, դավաճանությունը սկսվում է մտքից ու հոգուց, հետո է դառնում ֆիզիկական։ Հետո է դառնում, դա արդեն ֆիզիկական, արդեն գործողությունն է, հետևանքն է ցանկության։ Ինքը ցանկացելը։ Եվ եթե դու նորից եմ ասում, եթե դու մեկին մարմինն ես սիրում միայն, դու ինչքան էլ այդ մարմինը գեղեցիկ հայտը լինի, մի օր կհոգնես, որտեղ ավելի գեղեցիկ մարմին միշտ ավելի հայտնվում է։ Իսկ եթե դու հոգին ես սիրում, հոգևոր կապի մեջ ես, դու մարմնի համար կապված չես մարդու հետ։ Եվ նորապսակների միշտ հարցնում եմ, կարող եք իրար հետ ծերանալ, պատրաստ եք միասին ծերանալ։ Այն թորում այդ ժամանակ իրար կսիրեք։ Հա, ինքն թերություններով հանդերձ կարող ես սիրել։ Այստեղ է սերը, փորձության ենթարկվում։ Դա շատ կարևոր է։ Իդեալական ոչինչ չկա այս աշխարհի մեջ, միայն կատարյալ Աստված է։ Մարդկային հարաբերությունները սերը չի կարող կատարյալ լինել։ Մենք ձգտում ենք դրան, եւ դա հոգեվոր սիրով միայն կարող ես հաղթահարել։ Շատ լավ բան ասեք, էդի մանավանդ հիմիկվա նոր սերունդը դրա կարիք ունի, որ հասկանան մեծ սերունդը էլի, ոնց որ ասած, մի քիչ դաստիարակված են եղել, այդ ամեն ինչը հասկացել են։ Է, դաստիարակվածի բացի ամոթն է եղել խորքում, ամոթը։ Հիմա էլ որ ամոթը մի քիչ հանես, շատ մեր հայկական ընտանիքներ կքանդվեն, պատճառը երեխաներն են, բայց ծնողներս ինչ կասեն, այսինքն էլի ես նույնը, սերով չեն ապրում իրար հետ շատ հաճախ, պարզապես վարժված են այդպես ապրելու։ Մեկը ֆինանսական, կինը ամուսնուց ֆինանսական կախում ունի, տան խնդիր ունի, մնալու տեղ ունի եւ հանդուրժում է այդ մեկը արդյոք։ Դա իրական սեր չէ։ Մանավանդ երբ որ այսօր աշխարհում ներդրվում է պայմանագրային ամուսնություն, թե բաժանվելուց ով ինչ պիտի ստանա, դեռ հենց չամուսնացած իրենք արդեն բաժանվում են։ Այստեղ արդեն սերը չկա եւ հոգեոր կապ չկա, եւ ինչը որ առաջ են տանում ընտանիքի փոխարեն զուգընկեր հասկացությունը ներմուծել մարդկանց մեջ, դառնում ենք հարումար, եւ այսօր մի շարժում է գնում, որ հարաբերություններ առանց պատասխանատվության, իրար հետ քնենք, արթնանանք, եթե հարմարը սիրենք, կամուսնանանք, չի ամեն մեկս մեր ճանապարհով։ Դրա համար այդ ընտանիքի գաղափարը, եւ մանավանդ ամենապարզ օրինակը վերեմ, երբ որ ընտանիքի անդամները միասին գոնե օրվա մեջ մի անգամ չեն ճաշում, արդեն կապը չկա։ Ընտանիքը այդ սեղանի շուրջ է սկսվում միասին ճաշելուց։ Ահա, դա շատ կարևոր բան է։ Հոգևոր կապը այդտեղ է ընտանիքի։ Իմ տեր հայրը, իմ ուսուցիչը, որ ինձանից 40 տարի մեծ էր, միասին որ բանտ էինք գնում, ճանապարհին կարող է կանգնեինք մի կտոր, մի փոքրիկ հաց ուտեինք, միշտ ասում էր, տեղ պիտի թողնեմ, որ գնամ տուն, կնոջս հետ հաց ուտեմ։ Իրանք երկուսով էին ապրում։ Ասում եմ, որ ինքը ամբողջ օր ինձ է սպասել, ես իրեն չեմ կարող տխրեցնել, 70 տարեկանում դեռ։ Բայց տեսեք, դուք էլ դա իրանից սովորել եք, դուք էլ դա նոր սերունդին եք ասում։ Սա է տալիս մեզ, Արթուր ջան, հոգևոր կապը սա է, որ եթե դու եկեղեցու մեջ ես, այս ամենը ժառանգաբար քեզ փոխանցվում է։ Դրա համար եկեղեցի գնալը, ինքը իմ ուսուցիչներ, իմ խոստովանահայրն էր, ինձ դասավանդում էր ճեմա, հետո երկուսով էլ արդեն քահանա էինք, բայց ինքը էլ իմ ուսուցիչներ։ Ես երբ որ Էջմիածնից գալիս էի Դիլիջան, ինքը 20 անգամ կզանգեր, կասեր, ուր հասար, կամ անց քշիր, հանկարծ արագ չգնաս,
մտահոգություն, այդ հոգատարությունը, որ չէր զլանում 10 անգամ, 20 անգամ զանգեր տեսնել, ես թասել եմ տուն, թե չէ։ Սա այդ հոգևոր սերն է, որ կապում ամեն սերը, ծնողի սիրո պես սիրել ամ արդը ձեզ։ Սա է օրինակը մեր, Արթուր ջան, Քրիստոս էլ է այդպես մեր սիրել, երբ որ Քրիստոս հիվանդին տեսավ, անտարբեր անցավ։ Չէ, դե հիմա էլ ա մեզ տենց սիրում, մնում ա մենք այդ սիրոն փոխադարձ պատասխան տանք։ Մնում ա սիրուն պատասխան ենք։ Ես մի օրինակ եմ, բերում ասեմ, եթե մեկը ինձ իմ նեղության պահին 1000 դրամ տալիս է, ես ամբողջ կյանքս ցույց եմ տալիս իրան, որ ես շնորհակալ եմ, բայց Քրիստոս, որ իր կյանքն է ինձ համար տվել, մենք անտարբեր ենք։ Մարդը սովորե մոռանալ, այսօր մարդը դրան է վարժված, մոռանալ բալիկը, որ այսօր ստացել է։ Ինչպես ազատվել մեղքերի զգացմունքից, ինչպես ազատվել մեղքերից, կամ ինչպես իմանալ, որ Տերը, ասենք, ներել այդ գործած մեղքը, երբ որ ապաշխարել ես, զղջացել ես։ Երբ որ քեզ մեկը ներում է, ո՞նց ես հասկանում։ Հետդ սկսում ա շփվել։ Ապրես։ Դա է Աստծո այդ շփումն է, Աստծո ներկայությունն է քո կյանքի մեջ, Արթուր ջան։ Դու դի զգաս այդ ամենը, եթե դու իրականում այդ ապաշխարել ես, անցել ես այդ ճանապարհը, եթե դու այդ ճանապարհի մեջ ես։ Ես հիմա պատմել եմ իմ մեղքը իմ խոստովանահորը, իմ խոստովանահայրը չի ասում։ Խոստովանահայրը նաև կարաքեր ժամանակը շրջան նշանակի, չի, միանգամից չի թողում, քո առջև պահանջներ է դնում։ Օրինակ ասում եմ, գնաս, պահքի օրեր չի, բայց պիտի պահք պահես, պիտի ամեն օր 10 անգամ հայր մեր ասես, այսպիսի բաներ պիտի ասես։ Ինձ չի ասես, իմ խոստովանը հայրը բարի է։ Դրանք պիտի լինի, Արթուր ջան։ Կամաց, կամաց աշկիս գալվի է։ Շարունակությունը դիտեք մարտի 24-ին։